Դրպազան հայր, թեև շարժում է դուք տանում եք ավերաշխության դրամաբանության մեջ և ավարդուպես աջողվել է շատ քաղաքական ուժերի համախմբել, բայց այն ամենայնիվ կան անհատ գործիչներ, կուսակցություններ, ովքեր մի մասը ասում է նախկինների հետ ու հրապարակում չեմ կան, մի մասը ասում է ես ինչ հետ չեմ կանգնի, այս առումով ինչ կարող եք ասել? Ես ասել եմ և կկրկնեմ, և նորից կկրկնեմ, և նորից կկրկնեմ. Այս շարժումը համերաշխության մասին չէ, այս շարժումը հաշտության մասին է, արդարության և արդարադատության սկզբունքով։ Այլ բան չի կարող լինի, ովքեր այդ կարիքը, պահանջը, ցանկությունը ունեն, իրենք այս շարժման տերն են։ Եվ նաև կուզեք ասեմ, ոչ միայն մասնակիցը, այլև պատասխանատուն։ Մեր կյանքը, Կորյուն ջան, լայն իմաստով թշնամական կյանքը, ատելության կյանքը, ես նույնիսկ այդ մարդիկ, որ անգիտակից կերպով, ես շատ կուզեի տերունական աղոթքի պես ասել, ներիր նրանց, որովհետև չգիտեն ինչ են անում, իրենք շատ լավ գիտեն ինչ են անում, նույնիսկ այդ մարդիկ, մեղքի մեջ թաղված, մենք ասում ենք ինքնամաքրման ճանապարհ անցնենք, զղջումի և ապաշխարության, մեղավոր, մեղսալից հասարակություն, երազներ եմ ասում, դառնանք արդարների հասարակություն, եթե մենք գաղափարական տարբերություններ կան մարդկանց միջև, դրանք չդառնան գլխի թշնամություն, դրանք չմտնեն մեր տներ, մեր դպրոց, մեր համալսարան, մեր գործատեղի, դո փողոց, ուղղակի դառնան պարզ հարաբերություններ պետություն կառուցելու մասին, երազների մասին, կրթական համակարգ բարելավելու մասին, տնտեսություն զարգացնելու մասին, երջանիկ ապրելու մասին, եթե կարելի ասել երջանիկ, անվտանգ լինելու մասին, արժանապատվություն ունենալու մասին, պատիվ ունենալու մասին, ոչ թե մուրացկանի պես սրա նրա դռներ ընկած խաղաղություն մուրալու մասին, և բերել փաթաթել քո ժողովրդի վզինդա, և ասել, որ սա է, ուզում եք, չեք ուզում, եթե ճանեք, պատերազմ կլինի, այն ժողովրդը, որ քեզ քվե է տվել։ Մենք սրա մասին ենք խոսում, հիմա մնացածը, թե ներսում, թե դրսում, եթե մարդիկ չեն հասկացել ինչի մասին է շարժումը, իրենք գիտեն, շատ-շատ մարդիկ հասկացել են, ըմբռնել են, ընդունել են, մենք ոչ մեկին ինձնից սկսած արդարացնելու խնդիր չունենք, ոչ մեկի երեսը լվանալու խնդիր չունենք, ոչ էլ ձերքերը լվանալու խնդիր ունենք։ Ոչ մեկի։ Եվ ես մեր հասարակությունը, մեր երկիրը, մեր պետությունը պիտի դառնա իսկապես հնարավորություն ստեղծի մարդկանց համար մաքրվելու, արդարանալու, ոչ թե արդարացումներ գտնելու, այլ արդարանալու, մաքրվելու, դրանց ավելի լավ բան կա կյանքում։ Այս մեղքը, որ շալակած մենք ապրում ենք, ինչի պատճառով ենք եկել ասել այստեղ, թող ինչ ուզում են ասեն, քաղաքական բան և այլն, կապ չէ, մեղքի պատճառով ենք ասել այստեղ, մեր մեծ ու փոքր գործած մեղքի պատճառով, և սրա մասին է ամբողջը։ Հիմա եթե մարդկանց դա լավ չի, է լավ չի, ուրեմն մարդիկ նախընտրում են ապրել այլ օրակարգով, ոչ մեկին ոչ համոզելու խնդիր չունենք, մենք ունենք առաջադրված օրակարգ, ունենք հրավեր, ունենք լիքը մասնակից, որոնք նաև պատասխանատվություն են կրում դրա համար, ոչ թե կրում, ստանձնել դրա համար, սա եզակի պահ է մեզ համար մեր կյանքում, ես ոչ առաքյալի լուսե պսակ եմ ուզում, ոչ էլ իմ ընկերները, ես հազար անգամ ասել եմ, ինչ գործ ունի արքեպիսկոպոսը փողոցում, ինչ գործ ունի, ինչու, որն է դրա հաճույք ընդհանրապես, ես մարդիկ չեն հասկանում նման բանը, ողբերգությունը, իրենց կառուցվածքը, ընկալումները լրիվ ուրիշ տեղ են, նրանք ոչ հայրենիք ունեն, ոչ Հայաստան ունեն, ոչ հայության այդ աղերս ունեն, ոչ գիտեն ինչ որակը դա, ոչ էլ Աստված ունեն, սովորել են մի երկուած սեմինարի թուղթ, երկու էջանոց, ընդ որում մի մասը Ղազախստանից, մի մասը Կիրգիզիայից, մի մասը Ռուսաստանից, մի մասը եվրոպական երկրներից թարգմանված,
Եվ այդ արժեքները ապրում են, թե ապրում են, թե ինչ են անում, չգիտեմ։ Մեր ուզածը, լրիվ ուրիշ բան է, մեր ուզածը ավետյաց երկիրը, մեր ուզածը պետությունը, որը արժանապատվությունը տալիս իր քաղաքացիներին, որի անկախ ազգությունից քաղաքացին լինելը քեզ մեծագույն պատիվ է և հնարավորություն կյանքում։ Այսքանը մնացածին համոզելը պետք չկա։ Կհամոզվեն, կլսեն, կվստահեն, շատ բարի, Աստծով, չէ, ինչ ասեմ, ամենամարդ Երեմիա Մարգարեին ասում է, քեզ դետ կարկեցի, գնա զգուշացրու մարդկանց, ընդունեցին, շատ լավ, չընդունեցին, կասես ձեր արյունը, ձեր գլուխը, բայց դու անպարտ կլինես, հիմա մերն է, ինչ ասեմ։ Ունի